yes, bir çimart neminden. Mışın tağara bağın ödüşün gel, yesim hoğu şatım sürü. Şat, artık zor ramin spahım. Yes patkaya sunuşum. Yes patkaya sunum, en martkan hadırı tajı ortaya vicağı. Vırtasılı mı? Vırndi, ton tık toğaç. Asım ton ne çi aşk esirem. Payız bunu tüsünü payız peynem. Yes patkaya sunum, istek apırlayın çünkü oyunu takıla gari. Ben arayın peynem. Yen mışın şat şatır izlaman. Ахри коллективим гозюрсын ама муксан кино гочун. Что кинок? Аммайлап тагна. Сагыш аммайлап тагна Карабаг. Аммайлап тагна машини. Хам хүлә сен жоғурту, ама шата се. Зе вел хасти яшум, сит таган кичин ва. Hukukar ekine o işte stillaf da kitle. Anara borçta. Meyakçı yısarı gaya yapırım. Sonra bir mali kine atalım yıkalım. Baş dedim de kine açım. Mayın yısarı skise pana çerçim ozum kine. Mezgü. Mezdona. Скрывай не вот Карабагы на наерел дартык чыкты. Та туга не апрынк. Вот э хатэ анлутан гучуны ини ти тусыкэм чанеса гашка кырыва хамела шатым сиемста кэм кинчаны уште. Аменор патясным асым ете вдруг Կյան, կշանան, ստեղ ինգիտեմ խոխոցում, մի խոխոց դատանուկ լիհալամ դիպենանում, մածայց էլ ամին ձևի դուսկյան պենային, բայց որ խոխայել այնում արդեն լոխոխին իրայց լիպակյասնում, բավայկյան, բայց կուչիրը, բայց մի միշտ օզանում ենս խոխայինի, բայց ոնց վաղթում խոխապերա, որ ես վիճական ես վեներած կարմոչում զգան, որ ես խոխահունիմ, վի անութատ ենում մտացումում հունցանի վեր մի պենչ պտա հեյուրյանը հետ, հալամ կարմչում ուխանամ։ Դա մի խաղություն է, ամգ է մրտանը ապրիկա, դետ եմ ուզում։ Սամակացելի մրկմուկ մրտանը կը, մրտանը տուշկան։ Մեր ապագան լավաննը, շատ լավաննը։ Մեր Արցախի ապագան ես շատ լավն պես։ Որ հետ է այն ժողովրդու ստեղը պրերիս, եթե ստեղ ժողովրդու ապրում են, որ եմս ապագա իրինում են, ստեղ մեր կշտին, է մանաց աստեղեր են այդ գոշտում։ Մունք լավ ունք ապրելան, շատ լավ էլ ապրելանըք։ Թո առանձին մը ստատուսլան լերնայի Հանրապետության, պարձավ ապրինք, տասնը դում համինն է լիկ էլ այկյամը կյոնատշտակ առաջիք կուտազարջինը, այս կանից հետո նա մզներ կբիրիշի, չէ, ամմի մի վարկյան համը զլակարա մզմի պենյանի, Լող ունը կացացում էր լավանյական, նհտնեն սել եմ համաձայն։ Մեր գկավարությունն է ամա լավանյան ես ինչ ասը։ Եթե դի հումսպենին, ես կանը շտեղ կինյան, շտեղ
Vınıkını. Her hazar buna geçer. Mayı Karabağımı. Kinen açtı. Sana ilaf dıkçıko. Xoğadır xin düşəkəm, niyəm onu minə. Rusastan kinəsdiyə vaxıstıq kəşdəkə uamızın tunamır deyil. Artsakh, եթե ժողովրդը համախմբ են, որ այն առաջվա նման 90-ական թվականների նման եթե լո համախմբ են, Արցախի իրավիճակը լավանա։ Ինուսունական թվականները կրվից հետո, բաբուկ դու աշկը չպալաս արդեն հայստի ստես աղարան։ Բանը դիժոր թող մեմասմա հվասյավ դուխավ տոնուն շինել մագազիներ սակալ շենքերն սակալ ինգիդամ ամեն ձևիլի էսա ցեմը շինեմ լույն տոնուն իմնես վեշ մին են տասարկանի գովարծիրիս տարբերվում չի էնա շինեմ չէ պես լոխենա տանոմաչին բանա տուալետա կանալիզացիա կուխնի ամեն ինչ լոխ ստեղ ցանը մարտիկ վեր շարունակեն ապրել Ինչ նա վիս, լող լավա, լող։ Մուկ մեր ապագա մի կարևորը խաղաղություն ինի հիկիտան հիչորն։ Կոնել հա ընգիտամ կարգավիճակ տան ընգիտամ մեր ճանաչին մեր արդեն կարի այդտեղ պետք է մեր այդ մոծ պետությունային հետ խորհրդի դստինք յուտում թա աժանի ալի մեր Ղարաբաղը տա շատ կորուսնե տսա Եմ պերվի կրվավ մուքել ենք կրև ընքրալ, հաղթալնք, հուագիտում ինչ, շատ պեներինք լիրան, դե, այդ ավտան եմ երկու տրնե կրև ընքրալ, պայքարալ, վեր ընցակինացալ, հսալ Ղարբենդ, են տարասնել ու հազատագրելավ, ստղավ ստիվ, Հայաստան Եմ մենք մտաղնի 44 օրումը Սա Ղարաբաղը տովալայուրա։ Այդ հուստերա ու է։ Ոնց յանի։ Տիպեն ունիմ չէ, դա պատմության մեջ չկա դիպեն։ Չանենք, դիա դրա բացա, ուժը всё, պիտի համտեմ կենակ դրան։ Համ պիտի մտածենք հաղթելի հետ։ Մուք պիտի կռևանենք նորից։ Մունք նորից պիտի կռևանենք։ Եվ այն տղերքը պիտի օժումն Եթ հողերը զատեն, են եմ պատրաստը։ Են 18-ից, 15 տարեկանից միջև են տարիքը, որ կարե ավտամատ պրնը, կարե զենք պրնը, հին չավկարե կյոմագյանյան։ Նաղդը լավահատը դիանենք, դե կհաղթենք, կհաղթենք, հաղթել չին մի հետ հոլող կտորեն ռադինին, Խաղության դրաշրջանը, օրեկան մի զո, օրեկան մի պետ, 17 ապրիլ հնարավոր չի։ 15 թվականի այդքան կոտորածներ, հայատրանը բավարարավոր չի, մենք էլ 18-50 գայ եթե նրալ։ Մրխոց ու տերալը մրթոտալ, տենակը տերալապկեն հավոնուման մրթալ, նրանայութ ունց հաշտի վիս, կկարես հաշտի վիս, են հյուր նի չի եկան, նական նրավեջնի էր չի մատաղը, են հյուր ծավ չմ պատճարալ ես կրվավով, նրա վեջ այն չի։ Ելամ Ռուսաստանի ու ընգիտամ
ür proş din anlamında. Başta benim nenç, daha ne var benç? Ver mırni mi tohes mi ho mırtan mırni mis. Yes kinali tıkçunim nağda yesin zana. İşkan apram bula işkan aparşın çapraz gen ver bir mi hotstayım turnelestayım. Mi madarakçı gün meta. Elko toyestan seteyim apru. Lavay mi kuçi hinç hani mır Karabakh sek o yüz zevj gortuni vazıktan bir diposteri desti. Ha harekatın kanım kinan intihan kin çakadarım. Kara gıhı patmutsun ya. İn zor avun pahalı. Ya marho ekstrandan zengin tam baba eş kine süyüş. Aa sun ver kinelin kin yarım siz onu işleriz. Şu an direkt pavuşçı kinem. Patuk teri yastanır mıstaz ne olum ki? Bagi dem için de hiç akadar olum. Ya ne olum? Hiç kakan istiye. En karavraz martı. Ün astanırsa ne olum ki? Ama min kinemın de tam hiç akadar olum. Direkt. Bayi ve de veş televizyona düzüyorsun. Veç radyona düzeyim. De telefona ve zeng istemem atın. De Tegislavçı yetmen zeng kıtam. De endekan hunsası. Peri pah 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 veç beni güdümüş. Karagulluğu de innasını erku tivin. Orekan, orekan. Çor senkete min dirken ile harcak velesinler. Orekan çor senket. Ramanatar nelere im kurucu samuşçini. Aşol bekori gıhavuru çamb. İnnasını kutfakanı ver. Hunisi tasninin karagulukha ile harcak omu inki uyanın kerneyle ve henk hokav. Dağın zohvum, eto innasine kutfakan nori septemberi tasnin erku amış çansaz nori çin harcak omu henk hokil ele nori et benim zohvumun. Karagulukha var zunkum. Menak maşenin de karasını erku zohatu var. Khndzristan gibi bu menakın de kara guluk daratskum. İn karasını erku zohatu var. Bas pahalın. Togal çık tam bir santimetri şantlanın kırtın kıkın yeri bitirana. Togal çık. Diyem atman pahalın. Pahal ver çümdel. En ver hakka harcakum. Taralan huva gidim iştik düşkaler. Ve yaratalısın eski gelisir çünkü ta torkayır adam ta hay gördü şatın lal herre bas mı hangi astanışımız kuru kulu kurban mı Ozum lavo ne ozum kağa uçun ne ozum mar kokar kemer garabağı mı aprel ve çoka ona ve çanda da ketmeyek çek istavarin arriga da ne tasun tvine ketsal matatın istı İrek tağas kırvayın masnaki, araçın kırvayın, yer gort kırvayın. Araçın kırvayı mızdağa sonuçu ile var. Valla gülen döşevniye mi tabi maşkabı düşecek al. Kani hamsı yeri ben balde çoğun park al. Zekes yer gort kırvayı en kuçide, kuçide tağas ayıçın çoz tarih kadar kuçide. En elel adam post pahelis. Ben bir sormadım. Benim torneri senin ilektiğe tornuna benim öyle hatak vayeniyim. Hamariye ilekha. Eskocim ve karrevni. El kutluğa minak çıkıyorum. Bir an kendimce mıtsat sağın hısal. El ilekhanı petakan hama sağınım kartelen. Meyeng mini zin sarayuğa inanım. Boşum. Bana kumna minneli ne boştukanı çünüm. Diyak çünkü selamış bir de koşacağım. Beni kıdras var. Şimdi loh yine padras. Lama nama yeganak lavı nilav çini minali takap çonu. Nama o rükya ve tarı olsun sıksınkli. Düze özelin şu dini hos ki aprili tasnı yotun renkli nakat esat. Kine saat zalı beni loh hos az, kıtır çıraz. Diye nori çöz karagılhı patmasını veriye ku. Hoşum. Dilu hatminitin kral noyiz. Ven naral. Lama nama hırsane kanenk. Jorte noyiz apatu tenk. Ver öpretek. Keprek. Hırsane kerek. Bas mınır nerat kutumek. Meren amma doğu varansı. Ote nahat çikayeli mınak siyatsı. Hiç kanel. Yani mi benim anım, elə mi patajamana qaz gəlim, elə yerxeyni anımın. Da gitəm,
می سیلیا کگرمون تانو می پنی کانوم دی اوزم چنگوی کیتسات نیک لی داژه آرار کنیا و ور منانگستا بارت کاس باس ساخ پنیا ساخ از کنیام تو که کیتسات نورک پنیا رمون تانو پن اسم هیچ کدی کدی می نور ایرکورا نادیش هزارا ور داریا می نور ایرکورشی باز می نامکستا منانو کینچ خوزمون آنی میلیار پاتر وقت آن تاکه نیف آرتم وران میگوی گیتامی ماشین کتیا تین تیوری یا کام اسمی کاراب تو بیتی دوزیا تا هچا و ات کاموتی کن باز میل اس آمینی چه مکش اتکسی رو کاراب اپرس نم کاراب یازان کسینا Artsakh ashkhaya khagotsinni apring mer hogoma vesh mink patyazminiuch et tesnan kuch bola hech kan tesanq mer khokhik tesa muktasam mer khokhik mer torde tesnanich im yerazan ksmenak eta vesh mi harustutyun vesh mi peluzumchum hunts kan khaysti apring menak khagotsyun mer tan atarnan katrink kuch mer tan atarnan manak ozumchum Çok kanik anik taki mırtanı tıran. Ama ne pis benim ya. Yes patki atsın tanız vicakı. Her dürüst benim ötesim. Di vaxt çıka vırtanız sitesine yes artasuk ne zor rampa. Ama da emin yelet sivere tıram. Es kan tayet non tığın toğa. Toğa sör tüsek at. Mini min tığ, mini min tığ. Բահակյան վեր կաբուտը հունց վերականգնվալ ենք, ոչ թա հոգեպես, այլ կանդված բեները շինել են բենը նրալ, մի պատար վաղտակյան վեր կաբուտը սկիտի բեն իլել չի, բայց մարդիկ վեր այդքան զոհա իլել, գիտեմ, շատ ծանոտներ կան վեր ելկան վեշմի հենք, տարան տայա հիշեսնում այդ բենը, Просто я вижу, как он шат он к сирим стал, как он алав. Даже минер к вам из яте уянк вещи пенчи на нум, мог пен морану мог это в эти пене крывали.